Հինգերորդ դարի 60-ական թվականն էր։ Վաղարշապատի Հարակից գյուղում հյուր է ամենայն հայոց 14-րդ գյուտ կաթողիկոսը։ Հայրապետի պատվին կազմակերպված ճաշին ներկա է գյուղում որպես օտարական ապրող մի ծերունի։ Սեղանակիցները նրան խնդրում են կաթողիկոսի պատվին բաժակաճառ ասել։ Ընթարացելով խնդրանքին, ծերունին շարականի ոճով ճառ է ասում։ Բոլորը ցնցվում են։ Գյուտ կաթողիկոսը մոտենում ու խոնարհվելով համբուրում է իր ուսուցչին, ում երկար տարիներ փնտրում էր։ Այդ ծերունին Մովսես Խորենացին էր։ Մովսես Խորենացին չափազանց նշանավոր է, իր թողած բարձր, մեծ, հարուստ ժառանգությամբ, բայց մյուս կողմից թվում է, թե այսպես տարօրինակ մի երևույթ, որ Խորենացի մասին մենք շատ քիչ բան գիտենք։ Ընդ որում, այն ինչ որ մենք գիտենք Խորենացի մասին, հիմնականում լեգենդներ են, պատմություններ են, ինչպես շատ նշանավոր մարդկանց մասին վեպեր են հորինում, տարբեր տեսակի պատմություններ, իր մասին են հորինել։ Ժամանակակիցների ու հետագա սերունդների կողմից տիեզրահրճակ քերթող, պատմահայր, քերթողահայր տիտղոսներին արժանացած Մովսես Խորենացու կենսագրության մասին քիչ տեղեկություններ են պահպանվել։ Թեպետ մենք փոքր ածու ենք և թվով շատ սահմանափակ ու զորությամբ թույլ, և շատ անգամ օտար թակավորությունների կողմից նվաճված, բայց և այնպես մեր երկրում էլ գրելու և հիշատակելու արժանի շատ սխրագործություններ են կատարվել։ Ինչ կարող ենք ասել այսօր Խորենացու քրեստոմատիկ կենսագրության մասին։ Նախ ասեմ, որ ինքը իր մասին համարյա ոչինչ չի հաղորդում։ Մեր հին պատմիչները, իսկ Խորենացին նրանցից մեկն է և ամենամեծը, այսպիսի սկզբունքով էին ապրում. ձեռքս գնա դառնա իհող, գիրս մնա հիշատակող։ Իր մասին խոսելը անպատևություն էր, անպատշաճ էր, թվում է, թե ամոթ էր նաև։ Խորենացին ծնվել է, հավանաբար, 410 թվականին։ Սա 5-րդ դարի սկիզբն է, Հայաստանի համար ճակատագրական մի ժամանակաշրջան է, երբ արշակունների պետությունը սրընթաց գնում էր դեպի Կորձանում, ծնվել Արևմտյան Հայաստանի Տրուբերան նահանգի Տարոն գավառի Խորյան գյուղում։ Մեր հեռուստադիտողի համար չափազանց հետաքրքիր կլինի, որ իմանալ, որ Հայաստանի մի քանի գավառներ և մի քանի գյուղեր այսպես մրցակցում են, պայքարում են Խորենացու ծննդավայրի պատիվը իրենց վերագրելու համար։ Այդպիսի տեսակետ կա մեր սյունյաց աշխարհում, այդպիսի մի վայր, որը նրանք համարում են Խորենացու ծննդավայրը Ջավախքում, Ախալքարակից ոչ հեռու, բայց անշուշտ այն ավանդույթը, որ մենք գիտենք, նա տարոնացի է, ծնվել է Խորյանք գյուղում և այստեղ սովորել Մեսով Մաշտոցի կողմից ստեղծված առաջին հայկական դպրոցներից մեկում։ 431 թվականին Եփեսոսի ժողովից հետո Սուրբ Սահակն ու Սուրբ Մեսրոպը Աստվածաշնչի հայերեն թարգմանությունը հունական բնագրերով ստուգելու համար երիտասարդների խումբ են ուղարկել Ալեքսանդրիա ուսանելու, որն այդ շրջանում Արևելքի ու Արևմուտքի ամենահեղինակավոր գիտական կենտրոնն էր։ Խորենացին այդ խմբում էր։ Սա մի ժամանակաշրջան էր, երբ մեր մշակույթի գործիչները, կազմակերպիչները, հենց ինքը Մեսով Մաշտոցը, իրենք Մեսով Մաշտոցը, Սահակ Պարտևը, մտածում էին, տարերը ստեղծված են, գրերը կան, սակայն դա ամենաքիչն էր, անհրաժեշտ էր ստեղծել տարերի հիման վրա ազգային մատենագիտություն, ազգային բառու բան, ամենակարևորը այդ տարերի հիման վրա կատարել Աստվածաշնչի թարգմանությունը, վերջին հաշվով տարերի գյուտը հետապնդում էր այդպիսի նպատակ։ Հայոց եկեղեցու անհրաժեշտ էին քրիստոնական եկեղեցու հայերի ստեղծագործությունների հայերեն թարգմանությունները։ Եվ այդ մարդիկ մեծագույն չափազանց ազգային մի գործ կատարեցին, պատրաստել ազգային մտավորականներ։ Հայ իրականությունը դրա հնարավորությունները չուներ։ Հարկավոր էր այդպիսի կրթություն կազմակերպել դրսում, արտասահմանում, այն նրանք կվերադառնան արտասահմանից, իրենց հետ կբերեն այդ գիտելիքները, և այդ գիտելիքների հիման վրա հենց Հայաստանում կկազմակերպեն
այդպիսի դպրոցներ։ 5-6 տարի Ալեքսանդրիայում անցկացնելով նա սովորում է քերականություն, ճարտասանություն, պատմություն, հունական դիցաբանություն, սուրբ գրքի մեկնություն։ Կրթությունն ավարտելուց հետո ընկերների հետ վերադառնում է հայրենիք։ Սահակ Նոմեսրոպը արդեն չկա այն։ Իր հանրահայտ ողբում նա գրում է. «Մենք Բյուզանդիայից շտապ դիմելով հույս ունեինք հարսանիքներում պարել, երգեր ասել. Այժմ այդ ուրախության փոխարեն գերեզմանի վրա ողբ եմ ասում ողորմելի հառաչելով, նույնիսկ չհասա տեսնելու նրանց աչքերի փակվելը, լսելու նրանց վերջին ձայնն ու օրհնությունը»։ 440 թվականի նախորդագին էր, միգուցե 39-40 թվականներին էր, որ ուսանողները այդ խումբը վերադարձավ Հայաստան։ Բայց շատ անսպասելի բան էր դե ունեցել։ Հայոց եկեղեցում եկեղեցական գլխավոր պաշտոնները այդ ժամանակ վերցրել էին իրենց ձեռքը ասորամետ հոգևորականները, այսինքն հոգևորականների այն խումբը, որ քաղաքական իր հայացքներով հակված էր դեպի Պարսկաստանը։ Դեռևս 387 թվականին Հայաստանի թույլ վիզագից օգտվելով Բյուզանդիան, այն ժամանակ Ռոմը, հետո Պարսկաստանը, իրար մեջ էին բաժանել Հայաստանը։ Հայաստանի երկու քաղաքական հատվածներ՝ պարսկահայեր, բյուզանդահայեր։ Առաջ միայն մի հայ կար, մի Հայաստան կար, դա ընդհանուր Հայաստան էր։ Հիմա 428-ից հետո, երբ որ վերանում են նաև արշակունների պետականությունը, անպայման Սասանյանը աշխատում են, որ իրենց քաղաքականությունը Հայաստանում կիրառեն այնպիսի հոգևորականների միջոցով, որոնց հայացները, որոնց քաղաքական կողմնորոշումը դեմ էր բյուզանդական եկեղեցուն, մանավանդ 451 թվականից հետո։ Անշուշտ խորինացին երբևիցե քաղաքական իր հայացներով չի եղել բյուզանդան մեջ, սակայն իր կրթությամբ, իր դաստիարակությամբ, իր հայացներով նա հունական մշակույթի կրող է։ Պատմիչ Ղազար Փարպեցին նշում է, որ այս խմբին ու հատկապես երանելի Մովսես փիլիսոփային վատ ընդունեցին։ Պատմական բարդ ժամանակներ էին։ Բյուզանդիայի և Սասանյան Պարսկաստանի միջև բաժանված Հայաստանը ծանր օրեր էր ապրում։ Նույնքան բարդ վիճակում էր հայոց եկեղեցին։ Ասորի հոգևորականությունը տիրապետող դիրք ուներ մեր եկեղեցում։ Հայաստանի երկու հատվածներում էլ պաշտամունքը կատարվում էր ասորերեն։ Մինչդեռ տարիներ առաջ ծեսի լեզուն հայերենն էր։ Ավերին, Սուրբ Մեսրոպ Մաշտոցը ժամանակին Բյուզանդիայից ստացել էր հայերեն դպրության իրավունքը։ Մեսրոպ Մաշտոցի կողմից հայոց արբեմենի ստեղծման մեծագործությունը կանոն էր նանով, որ նկատի ունեցեք, որ այդ տարերը ստեղծվեցին 405 թվականին։ Իսկ մշակույթը այդ տարերի հիման վրա հետագա տարիներին տասնամյակներին։ Քաղաքականապես բաժանված Հայաստան էր ժամանակ։ Հիմա մեսրոպյան գյուտը, տարերի գյուտը կարող էր իրեն լրիվ արտարացնել և ծառայել իր նպատակին, եթե այդ տարերը օգտագործվում էին ոչ միայն այն Հայաստանը, որտեղ մեսրոպ Մաշտոցն էր, այսինքն Պարսկ Հայաստանն էր, Բյուզանդական Հայաստանը, այնքան լավ են սա հասկացել Սահակը ժամանակին մեսրոպ Մաշտոցը, որ որոշել են դիմել բյուզանդական իշխանություններին։ Հետաքրքիր է, որ բյուզանդական իշխանությունները մեսրոպ Մաշտոցին Սահակը գնաց մինչև կայսեր մոտ։ Մինչև կայսերը գնաց, որ ստացավ այդպիսի թույլտվություն դպրոցներ հիմնել նաև բյուզանդական Հայաստանում։ Ահա մի գյուտ, որը քաղաքականապես տարաբաժանված, անջատված, հագադիր մասերում գտնվող ժողովրդին կարող էր միավորել։ Մովսեսն ու իր համախոհները ընդդիմություն էին։ Սուրբ ուսուցիչների հետ Աստվածաշունչը թարգմանած հոգևորականների խումբը հավատարիմ իրենց ուսուցիչների սկսած գործին պնդում էր, որ պաշտամունքի, աստվածաբանության, գիտության ու հայ դպրոցի կրթության լեզուն պիտի լինի հայերենը։ Հարացանքներից խուսափելու նպատակով խորենացին, որպես օտարական, պատսպարվում է Վաղարշապատի հարակից գյուղերից մեկում, ուր նրան երկար փնտրելուց հետո պատահաբար գտնում է գյուտ կաթողիկոսը։ Գտնում և ձեռնադրում է Բագրևանդի և Արշակունյանց եպիսկոպոս։ Վացունամյա եպիսկոպոսի համար գրական աշխատանքներին վերադառնալու հնարավորություն է ստեղծվում։ Շատ արագ նա վերականգնում է աստվածաբանի ու գիտնականի համբավը և հայկական ազատագրական պայքարի ղեկավարներից Սահակ Բագրատունի իշխանից հայոց պատմությունը գրի առնելու պատվեր ստանում և գրում մի աշխատություն, որը դառնալու էր հայոց գրավոր մշակույթի զարդը բոլոր դարերում։
Ուրախությամբ ընդունելով քո խնդիրը, սիրով կաշխատեմ այն կատարել, անմահ հիշատակ թողնելով այս քեզ և քեզ հաջորդող սերունդներին, որովհետև դու պատկանում ես նախնական և քաջ ազգի, արդյունավոր ոչ միայն խոսքի և պիտանի խոհականության մեջ, այլև բազմաթիվ մեծամեծ փառավոր գործերով, որոնք մենք կհիշատակենք այս պատմության ընթացքում, երբ որից որդի ծննդաբանությունը տալով կազմենք բովանդակ ազգաբանությունը։ Մարդիկ ապրում են առաջ նայելով, բայց պետք է նաև իրենց անցյալը գիտենան, որպեսզի ներկայում չթուլտան այն սխալները, որ անցյալում եղել են, որ կարողանան այդ անցյալի դեպքերի հիման վրա իրենց սերունդները դաստիարակել, և դու հերոսական մի ժողովրդի զավակես, հերոսական մի ժողովուրդ, որը ծնել է հայք, շարքը հետաշկիր է, հայք, այնուհետև գալիս է Արամը, Տիգրանը, երեք տղամարդիկ, որոնք անցան մեր ժողովրդի գլուխը և բազում հաղթանակներ տարան, այս հերոսների օրինակով, որոնք որ պայքարեցին Հայաստանը, Հայաստան դարձրեցին, այս վաս սերունդը, որը կորցրել է պետականությունը, պիտի հետևի նրանց օրինակին այդ պետականությունը վերականգնելու համար։ Սա է ամբողջ Հայոց պատմության հիմնական գաղափարաբանությունը։ Առաջինն է խորինացին մեր մատենագրիների մեջ, որ գրել է ամբողջական Հայոց պատմություն։ Այսինքն, խորինացուց առաջ ովքեր են ստեղծագործել այն, ինչ որ մենք գիտենք այսօր այդ հերթականությամբ։ Ագատանգեղոս, Ագատանգեղոսը գրել է ընդամենը 30 տարվա պատմություն, քրիստոնեության դարձը, Գրիգոր Լուսավորիչ, Տրտադ երրորդ, նրա նպատակը չի հետապնդում Հայոց պատմություն շրատանքը, նրա նպատակը հետապնդում է կոնկրետ ինչպես հայերը ընդունեցին քրիստոնեություն և ինչով իշ կարծիքով ոչ ես դրա մեջ ճշմարտությունը։ Հետո մեր երկրորդ պատմիչը, հերթականությամբ եմ թվարկում, և դրանք մեզ շատ հայտնի են, Փաստորս Բյուզանդ, Փաստորս Բյուզանդը սկսում է այնտեղից, որտեղ կանգ առել խորինվանը, Ագատանգեղոսը, 330 թվականին Տրտադի մահն է, նա սկսում է 330-ից, բերում է մինչև 387 թվականը Հայաստանի առաջին բաժանումը։ Այսինքն և նախորդը, և ինքը, Փաստորսը, ժամանակաշրջանի պատմություն են գրում, մեկը 30 տարի է, մյուսը մոտապես 50 տարի է, թե առաջին չէ եղել, նրանց համար հայտնի չէ, կամ եթե հայտնի է, ապա դա մուտք չունի իրենց պատմության մեջ, հետո գալիս է Եղիշեն, Եղիշեն գրել է շատ հստակ մի պատմություն, Վարդանանց պատմությունը, հետո գալիս է Ղազարը, Ղազար Փարպեցին գրել է այնտեղից է սկսել, որտեղ կանգեր առել Փաստորս Բյուզանդը 387-ից, բերում հասնում է մինչև մոտապես 485 թվականը, և վերջապես կա Կոյուն, որը գրել է միայն մի մարդու կենսագրություն, Մովսես Մեսո Մարտոսի կենսագրությունը։ Հիմա այս ֆոնի վրա մենք ուրիշ բան չունենք, գալիս է Մովսես Խորինացին, Խորինացին ինչ պիտի գրեր, Խորինացին սովորական մեկը չի, Խորինացին շատ ավելի մեծ ծրագրերով է հանդես գալիս, այսինքն գրել ամբողջ Հայոց պատմությունը, նախապես եղած պատմությունը, որը իրենց առաջինները չէին գրել, և ցույց տալ, թե այս ժողովրդի ամբողջական պատմությունը ինչպես է ընթացել։ Պատմությունը առանց ժամանակագրության հավաստի չէ, վստահ էր Խորինացին։ Նրա Հայոց պատմությունը բաղկացած է երեք գրքից։ Առաջին գիրքը ներկայացնում է հայ ժողովրդի առասպելական ծննդաբանությունը, իսկ երկրորդ և երրորդ գրքերում հստակ ժամանակագրությամբ արշակունիների հարստության հաստատումն է, Տիգրան Մեծին հաջորդող շրջանը մինչև Հայաստանի բաժանումը Պարսկաստանի և Բյուզանդիայի միջև։ Լայնախո գիտնականը իր մատյանում շարադրել է հեթանոսական շրջանի դեպքերն ու նկարագրել Հայոց հեթանոսական կրոնը, հեթանոս աստվածների պանթեոնը, հետագա սերունդներին փոխանցել ժողովրդական հնագույն բանահյուսության նմուշներ։ Նրա միջոցով են մեզ հասել Հայոց անվանադիր հայկի պատմությունը, Վահագնի ծննդի, Արտաշեսի և Սաթենիկի, Արտաշեսի և Արտավազդի վիպերքերը։ Խորենացու Հայոց պատմությունը դարեր շարունակ դասագիրք է եղել հայկական դպրոցների համար։
ինչպես նաև պատմագիտական ու քերթողական արվեստի օրինակելի ձեռնարկ բոլոր դարերի մեր պատմիչների համար։ Խորինացու մեծությունը Աշոտ Չոբանյան, այդպիսի մի հայտնի գրագետ մենք ունենք, ասում նա հայ ազգությանը տվեց հայության ծննդականը, ծննդյան վկայականը, որով ոչ մի ժողովուրդ կամ ամերակի ժողովուրդներ կարող են այդ ծննդականով ասել, այ տեսեք, սա է մեր ծննդը, մեր ծննդյան տարեթիվը, տեղը։ Եվ նա պատմության թարգմանությունը կարևորվում է նրանով, որ Խորինացին ոչ միայն հայոց պատմության համար է սկզբնաղբյուր, այլ նաև համաշխարհային պատմության, մոտիկ և հեռավորող շատ ժողովուրդների։ Խորինացին այնքան լավ գիտի հռոմեական կայսրության արևելյան պրովինցիաները, այնքան հիանալի գիտի Կովկասը, Ավանքը, Վրաստանը, հիանալի գիտի Սասանյան Պարսկաստանը, դա է պատճառը, որ Խորինացին թարգմանվել է լատիներեն 2 անգամ, թարգմանվել է ֆրանսերեն 4 անգամ, գերմաներեն, հունգարերեն, անգլերեն, ռուսերեն, մի քանի անգամ, վրացերեն, արաբերեն, թուրքերեն մասամբ թարգմանություն է կատարվել։ Մի խոսքով Խորինացին երիտասարդ է, Խորինացին կա, նա մեր ժամանակակիցն է։ Իր ուսուցիչների ու գործընկերների հետ հայ եկեղեցին Աստվածաշնչի թարգմանչած խմբի հետ սրբադասել է նաև Մովսես Խորենացու։ Հենց նրանց գործունեությունն է հետագա բոլոր սերունդների բնութագրմամբ հայոց գրավոր մշակույթի ոսկե դարը։